Փաշինյանն ասում է, եթե իրենք չընտրվեն սեպտեմբերին, պատերազմ է լինելու։ Ի՞նչ է նրա ասածը, շանտաժ։ Չեմ կարող մեկնաբանել այդ մեկը, բայց բոլոր դեպքերում իհարկե, իհարկե, իմ տրամաբանությունով իհարկե շանտաժ է, վախցնում է ժողովրդին, էլ վախցնելու ուրիշ եղանակ չունի, վերջի եղանակն է դա։ Ժողովրդին է վախցնում, ոնց որ տարավ 5000 հոգու գլուխ կերավ, նենց էլ է։ Բա ո՞նց։ Չհավատաք, որ պատերազմ է, եթե ինքն էլ լավ կարող է լինի, եթե հաշտ լինելու է։ Եթե չեղավ, պատերազմ չի լինի։ Եթե քո ղեկավարը ուժեղ է, լավ, ո՞նց կարող է թույլ տան պատերազմ լինի։ Թույլ ղեկավարին են մենակ խփել, թույլին են խփել մենակ։ Ուժեղին չեն կարող խփել։ Իհարկե շանտաժ է։ Ցանկացած ընդդիմադիր ուժ, որ իշխանության եկավ, մենք ավելի ապահով ենք լինելու, քան թե ինքը։ Ինքը որ մնաց, պատերազմը լինելու 100%-ով։ Ադրբեջանի էլ ավելի տարածքներ գրավելու, մեր ունենք Սյունիքի մարզից հələ այնքան հողեր ա գրավելու, որովհետև մեր գյուղի դեմ դիմաց տարածքներ գրավի, ահա որ մեծ 3 կիլոմետր խորացիր է, բացի Ջերմուկից, հա, մեր գյուղի մոտները մոտիկացի։ Դա վախցնում է ժողովրդին։ Ինչու՞։ Դե դա չեմ կարող պատասխանել։ Որ իրան ընտրի, ոչ թե մեկին ընտրի։ Ինքը ընտրվա։ Փաշինյանի անունը մի տվեք, էլ ես չեմ ուզում։ Բայց թեման փակենք։ Վախեցնում է երևի։ Կռիվ չի լինելու ոչ մի։ Կռիվը մենակ չի կարա ինքն անա։ Կռիվը պետք է պայմաններ տնեն, երկու պետություն ցույց տա պալանո, տես կռիվ չի լինա դե ձևի։ Ինչու է ձեզ շանտաժ անում։ Որ ի օգուտ իրան գնա ձայնը։ Դե պատերազմ չի լինելու բոլոր դեպքերում այդ ժամանակ։ Իսկ ինչու է շանտաժ անում։ Որպեսզի ձայն հավաքի։ Նիկոլ Փաշինյանին չէ ճիշտ ասել, որ Նիկոլ Փաշինյանին որ լսենք, պետք է ելենք կախվենք, որ ազատվի շուտ երկիրը, տա թուրքերին պրծնի։ Է բան ինքը տենց անում, որ ինքը ընտրվի։ Այսինքն շանտաժ, հա։ Այո։ Իսկ այդ բանը Պատերազմը շուտ վերջացել է։ Այտենց բան չկա։ Ժողովրդին է վախեցնում։ Դա վախեց հա ժողովուրդը իրան, չի։ Չնայած այսօրվա դրությամբ պիտի ժողովուրդը ոչ մի բանի չվախենա։ Ունենք Սամվել Կարապետյան, պիտի ելնի, ես երկիրը դզի ամեն լավ կենի։ Հա Փաշինյանի ժամանակ չէր, չորսը պատերազմ եղավ։ Բա մի ինչ ան, վախացնում հա ժողովուրդին։ Բա ինչ ան։ Ինչին է պետք իրան այդ վախեցած ժողովուրդը։ Շատ գիտեմ ինչին է պետք, որ ինքը ընտրվի, այնը չի ընտրվելու։ Վсё։ Կապ չունի, խաղաղություն այդ թուրքերին ոչ էլ հավատում եմ ես, որ խաղաղություն, էդի, չգիտեմ, էդի աչքակապություն է։ Խաղաղություն չի լինի թուրքերի հետ, երբեք մենք հաշտ չենք լինելու։ Էդի ժամանակավոր երևույթ է։ Ինչ ով Ինքը չընտրվի պատերազմ։ Էդի խո Եփրեմ Վերդին չի ինքը որ ասի պատերազմ անելու։ Ես չեմ հավատում, չգիտեմ, մենք պատերազմը տեսել ենք, մենք չենք սպասում պատերազմին, հույսով եմ, որ ամեն ինչ լավ կընթանա։ Բան չի ասում, վախացնում հա ժողովրդին։ Չէ, ժողովուրդը պիտի չվախենա, ինչի պիտի ժողովուրդը վախենա։ Փաշինյանն ասում է, որ ես չընտրվեմ, պատերազմ է լինել, ճիշտ Շատ բան ասում Փաշինյանը, շատ բան ասում, իր ասածները այն որ անիմաստ են, բոլորը անլուրջ են վերաբերվում, դաժե իմաստ չկա որևէ բան մեկնաբանելու իր ասածներից էլ։ Շանտաժ է անում ժողովրդին։ Ամեն ինչ, ամեն ինչ, վախացնում, շանտաժ։ Իա գլուխը քարն ա, ով ասա, որ տենց կլինի։ Շանտաժ է անում։ Չէ, կարող է շանտաժ անում, վախացնում է մարդկանց։ Էդ ինչ ա անում, որ ինքը պիտի պատերազմը պահի։ Պատերազմը պահողը երկիրն ա պահում։ Դժվար։ Ինքը թույլ մարդ ա, այդքան շատ բան չի կարող անել։ Նիկոլ Փաշինյան անենց է, որ ոնց մտածում, ասում է, հետո ասում է, ես այտենց բան չեմ ասում, ես մի չեմ կարող ասեմ իր ասածը։ Եթե ինքը չընտրվի, պատերազմ չի եղնի, որովհետև իրա լինելու ժամանակը երեք հատ պատերազմ եղել։ Դրա համար մի ինչ տեսել եմ, են եմ ասում, էլի։ Մյուս որ ասում է, որ ես չընտրվեմ, պատերազմ ա լինելու։ Ալիևն էլ ասում է, ինձ ինչ պետք ա, վեր եմ գալու։ Էլ ինձ ոչ մի բան պետք չի։ Եթե պետք լիներ, Հայաստանի կեսն էլ վեր կունեի։ Իմացա՞ր։ Ես էլ եմ, մկլ եմ, չէ, նորություն եմ լսում։ Բա ասում է, որ ես չընտրվեմ, էլի ա պատերազմ եղնելու։ Դա սուտ է, սուտ բան է։ Շանտաժ ա անում։ Հա, տենց անում, որ իրեն ընտրեն։ Պատերազմ չի ելնի, որովհետև ինչ որ ունեինք տվել ա, էլ ինչի համար պիտի պատերազմ ելնի։ Էդ սուտ է, ոնց որ մարդկանց աչքին թոզ փչի, յանի վախեցեք էլի, հանկարծ ես չեղնեմ, ոչ մի բան էլ չի եղել։ Դա սուտ է, դա բան է։ Իրա համար, իրա կյանքի մեջ կլինի պատերազմ դա։ Դե դուք ինքներդ պատկերացրեք, որ ինքը այդ ամբողջից հետո թողա գնա, իրավիճակը ինչ կլինի, չէ՞։ Դրա համար կռիվ իր ուղեղի մեջ տեղ չի անում, որ կարող է հանկարծ տենց լինի։ Սուտ է ասում։ Ինչի՞։ Եթե ինքը ասում է, եթե ես չընտրվեմ, նշանակում է ինքը Ադրբեջանի հետ կապված մարդ է, որ ինքը երաշխարան, որ չընտրվի, պատերազմ կլինի։ Այսինքն հենց չընտրվի, պետք է ասի, վсё, պատերազմը սկսի։ Բայց եկող կառավարությունը արդեն նրանք էլ են հասկանում, որ ոնց պետք է անեն, որ պատերազմ չլինի։ Փաշինյանն ասում է, որ ես չընտրվեմ, պատերազմ է լինելու։ Դե էդի բացառված է։ Բան չի ասում, շանտաժ է անում։ Երևի, աղջիկ ջան։ Սխալ է ասում, հակառակ լինել։ Շատ բան ասում, միգուցե լավից լավ, ինքը լավն է, լավից լավն էլ կա, չես կարող ասես։ Էդի ժամանակը ցույց կտա, հիմա ոչինչ չեն կարող ասեն։